Հայաստանի նոր սարքը քո սրտին Երբ խոսքը գործ է դառնում Հավատը ուժ է ցնկում Եկեղեցու Կնայես էլի նյութը։ Կնայես կտենաս։ Ասմա ուզում են ես ծառեր բանը վերացնեն։ Բա մարդիկ սարքել են սիրուն խաղար ապարակ։ Բարոզես։ Ես խի չեն թողում ժողովուրդը բարեկարգի։ Սիրուն խաղար ապարակ դուք եք երեխեքի հիմար խաղալու տեղ են ուզում սարքեն։ Ուզում են սարքեն չեն թողում։ Ինչի չեն թողում։ Չգիտեմ։ Լավ բան է ժողովուրդը անում։ Եթե մի քանի օր առաջ տեսնեիք, թե ինչ է կատարվում, զիբիլյանոց էր։ Զիբիլյան բնակիչներ են։ Ես ոտերը ցանել եմ, հեսա կանեմ ցանեմ աճե։ Սիրուն տեղա ծառերով, բանով։ Մի քանի հատ հենա բնակիչները միացել են ասում ճոճանակ ենք ուզում սարքենք։ Հա, չեն թողում։ Երեխ ով չի թողում բայց։ Չգիտեմ, մեկ ասում քաղաքապետարան գաճով քանի կդի տանի։ Ինչը կդրի ծառերը կդրեն։ Ես եղա դրել են կաչերը ինչա։ Այսի նախքին գյուղ ինստիտուտի հանրակացարանը չի։ Հիմա էլ է հանրակացարան։ Տեսնեք ինչ վիճակ է հանրակացարանը, ասեք, վախ 21 դե հանրակացարան է, հա, համարվում։ Տեսեք վիճակը։ Քարե դարում ավելի լավ են մարդիկ, հա։ Նայեք, նայ վիճակը նայեք։ Հիմա արդեն սա Կարպ Խաշվանքյան 30 դրոպ 1, բայց 37 դրոպ 1-ն է։ Առաջ կոչվում 37 փողոց, հիմա Կարպ Խաշվանքյան է։ Հիմի Կարպ Խաշվանքյան։ Ողջույն, ողջույն։ Դրոպ 1-ն է սա։ Հա, բայց հետ եմ ասում 3 կոտորակ 1։ Հա։ Էս մայիսի 19-ն է։ Երևան Արաբկիր վարչական շրջան գտնվում ենք դեռ սովետական տարիներին այս շենքը համարվում էր Գյուղ ինստիտուտի ուսանողական հանրակացարան, թեպետ հիմա էլ են ալի ապրում մարդիկ, բայց երևի քարե դարում ավելի լավ են ապրել մարդիկ, քան հիմա որ այդ հանրակացարանի ներսում մարդիկ բնակվում են, եւ այս հատվածը տեսնում եք մի քանի ընտիր ծառեր է տնկված, որը տարիներ առաջ են տնկել բնակիչները, խնամել են ու վերջերս իրենց միջոցներով տեղադրել են երեխաների համար խաղային կոնստրուկցիաներ, սակայն ասում է Երևանի քաղաքապետարանից ու թաղապետարանից եկել ու արգելել են, ասել են դադարեցրեք ու հիմա մարդիկ մտավախություն ունեն, որ այս տարածքը ինչ որ մեկին կնվիրաբերեն ու երեխաները այլևս չեն ունենա խաղահրապարակ, այս հսկայական ծառերն էլ ըստ հանրակացարանում ապրող բնակիչների առաջիկայում պատրաստվում են ծառերի ջարդ անել է այստեղ։ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանին ենք փոխանցում բնակիչների խնդրանքը, որպեսզի այս ծառերը ոչ միայն չվերացվի, տարածքը թողեն նորից բնակիչների այս հանրակացարանի բնակիչների եւ ոչ միայն այս հանրակացարանի բնակիչները հարևան շենքերից էլ էին ասում երեխաները գալիս են ու մի ավակ սերնդի ներկայացուցիչները եւ
երիտասարդները իրենց միջոցներով այս տարածքը ուզում են բարեկարգեն, բայց չեն թողում։ Ասում են իրավունք չունեք այստեղ որևէ գործողություններ անեք։ Բնակիչներ կային, նշում էին, որ այստեղ նաև ահագին շինարարական աղբ է եղել, իրենք իրենց միջոցներով մաքրել են, հենա հետքերը երևում է էլի, այս ճոճանակներն են բերել երեխաների մա որ պիտի տեղադրեն, բայց քաղաքապետարանը ըստ իրենց ըստ բնակիչների, քաղաքապետարան ու թաղապետարանը ասել են այդ ամենը կամ հեռացրեք կամ մենք կգանք կապամոնտաժենք, այսինքն լեգենդար հայ կատակերգու Կարլ Փաշտվանքյանի անունը կրող փողոցի 30 կոտորակ 1 հասցեում առաջիկայում ըստ բնակիչների ականատես կլինեն, թե ինչպես են որոշ մարդիկ ծառերի սպանդ իրականացնելու եւ երեխաներին զրկելու են խաղալու բակում խաղահրապարակ ունենալու իրավունքից։ Կխնդրենք, որպեսզի Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը կամ ինքը այցելի այստեղ կամ մարդ ոնց որ ասում են գործուղի գան տեսնեն, որ իրոք մարդիկ շատ լավ գործ են անում, սկսել են լավ գործը, սակայն հիմա լուրջ մտավախություն ունեն, որ այս տարածքը նվիրաբերելու են ինչ-որ մեկին ու այս ծառերը վերանալու է, խաղահրապարակը վերանալու է։ Մարդիկ նշում են, որ երեկոյան ժամերին մանավանդ երեխաները միշտ այստեղ են իրենց ժամանակը անցկացնում։ Լավ է, երկոնը գան, այս ծառերը խնամեն, էտեն, բան, ասում են, կդրում ենք Սիրուն անկյուն կլինի արա, որ սարքեն, չնայած բնակիչները սարքում են, բան են անում, հենա ճոճանակներ են բերել, գոնե խրախուսեն։ Քոնյա ծառա տնկված 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, բա ափսոս չես ծառերը։ Ես էլ հանրակացարանն է, դեռ սովետական տարիներին հայտնի ուսանողական հանրակացարան գյուղինստիտուտի